Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 47, կատարիր գործողությունը հետևելով այգի օրինակին։ Այգը նախ տասնյակին գումարել է տասնյակը, ապա նոր գումարել միավորը։ Այսինքն 36-ին 23 գումարելիս, նախ պետք է 30-ին գումարենք 20, ապա 6-ին 3։ Մյուս օրինակները կհաշվեք ինքնուրույն։ Բաժություն 270. Կատարիր գործողությունը հետևելով Սոնայի օրինակին։ Սոնան նույնպես նախ տասնյակից անել է տասնյակը, ապա միավորից անել է միավորը։ Այսինքն 78-ից 42 հանելու համար նախ 70-ից հանում ենք 40-ը, ապա 8-ից 2-ը։ Բաժություն 271. Հաշվիր բնից Աշոտին հասնելու ճանապարհների երկարությունները, որ ճանապարհն է ավելի կարճ։ Նախ պետք է կատարենք գումարման գործողություններ, որպեսզի պարզենք կանաչ և շագանակագույն ճանապարհների երկարությունները։ 26-ին գումարած 22 հավասարը 48, 35-ին գումարած 14 հավասարը 49-ը։ Ամենակարճ ճանապարհը կարմիր ճանապարհն է, այն 40 մետր է։ Վարժություն 272. Տրված թվերը ներկայացրու 4 հավասար գումարելիների գումարի տեսքով։ 4-ը հավասար է 1-ին գումարած 1, գումարած 1, գումարած 1, 8-ը հավասար է 2-ին գումարած 2, գումարած 2, գումարած 2, 12-ը հավասար է 3-ին գումարած 3, գումարած 3, գումարած 3, 16-ը հավասար է 4-ին գումարած 4, գումարած 4, գումարած 4, 20-ը հավասար է 5-ին գումարած 5, գումարած 5, գումարած 5։ Բաժություն 273. Լրացրու դատարկ շրջանները։ Եռանկյան յուրաքանչյուր կողմի վրա գրված թվերի գումարը պետք է լինի 77։ 21-ին կգումարենք 54, կստանանք 75։ Ապա 77-ից կհանենք 75, կստանանք 2։ Կգրենք աջ կողմի ներքևի շրջանակում։ 21-ին կգումարենք 33, կստանանք 54։ 77-ից կհանենք 54, կստանանք 23։ 23-ը կգրենք ձախ կողմի դատարկ շրջանակում։ Ապա 23-ին կգումարենք 2, կստանանք 25։ 77-ից կհանենք 25, կստանանք 52, կգրենք մեջտեղի դատարկ շրջանակում։ Բաժություն 274. Շարունակելով մեկդ մյուսին համեմատեք թվերը, նախապես գնահատելով նախորդ պատասխանը։ 30-ը փոքր է 36-ից, 36-ը փոքր է 43-ից, 56-ը հավասար է 56-ի, 53-ը մեծ է 52-ից, 85-ը մեծ է 70-ից, 78-ը մեծ է 77-ից, 28-ը հավասար է 28-ի, 38-ը մեծ է 28-ից, 65-ը փոքր է 71-ից, 53-ը մեծ է 48-ից, 34-ը փոքր է 35-ից, 84-ը փոքր է 90-ից, 24-ը հավասար է 24-ի, 65-ը փոքր է 75-ից, 70-ը մեծ է 26-ից, 80-ը մեծ է 69-ից։